Պարոն Ենոքյան, նախ դատական այս գործընթացի մասին հաշվի առնելը, որ հենց այս նպատակով եք այստեղ, ինչպես կմեկնաբանեք 2018-ից ի վեր նման գործընթացները, որոնք հիմնավորում են որպես իրական, բայց տարբեր շրջանակները հազանգում են սրանք բացառապես քաղաքական հետապնդումներ են, և սրան զուգահեռ իրականությունում միջազգային տարբեր կառույցների, դեսպանատների կողմից հնչող հայտարարությունները, ինչպես օրինակ հենց մի քանի օր առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգի դեսպանն է հայտարարել, թե Հայաստան տարածաշրջանի ժողովրդավարության փարոցն է։ Ուրեմն, դե իհարկե պրոցեսները ամբողջովին քաղաքական են, այսինքն իրավական հետ կանգամ չկա, եւ ուրեմն Նիկոլը բնում է նրանց, փորձում է նստացնել նրանց, ովքեր որ ունեն բավականին բարձր հանրային ռենոմե, այսինքն առնով նա ուզում է ցույց տալ մեկ, որ կարևոր չէ ինչ հոդված է, մի բան քսարին ձեր գլխին, եւ երկրորդ բոլորը դիմացեք, որ նստացնելու ենք, վախեցեք ինձանից, հա, սա է հիմնական մեսիջը, որն հաղում է հայողորդի նմանատիպ դատերով։ Հա, ինչ վերաբերվում է ուրեմն այդ ճիշտ ասած դեսպանի այդ հայտարարությանը, ես ցանոթ չեմ, բայց ամեն դեպքում պետք է բավականաչափ լուրջ աղմուկ բարձրացնել այս ամերիկի վրա։ Ես չեմ տեսնում, ասենք նա աղմուկը, որ նախկինում էին բարձրացնում Կաղբան տարկյալների հետ կապված, այն պետք է բավականաչափ մեծ ուշադրություն հրավիրել այս պրոցեսների վրա, ինչ որ Հայաստանում է կատարվում, խոսքը չի վերաբերում այն Կաղբան տարկյալներին, խոսքը վերաբերում է Արցախի հետ կապված այս ամբողջ պրոցեսներին, հա, այս ամեն ինչին, մանավանդ հաշվի առնելով, որ մենք պետք է աշխատենք շուրջ կողմնակի աղմուկի միջավայրում, ես նկատի ունեմ այսօրվա ուկրաինական պատերազմը, ում վրա ուղղված համաշխարհային քաղաքականության ուշադրությունը, եւ մանավանդ այսօրվա ուրեմն մերձավոր արևելքի զարգացումները, հա, Գազայի վրա իսրայելական հարձակումը, արաբ տերորիստների հարձակումը Իսրայելի վրա, այս ամեն ինչի մեջ պետք է շատ բարձր աղմուկ բարձրացնել, որպեսզի հնարավոր լինի ուշադրություն հրավիրել։ Այդ նշեցիք այդ աղմուկի բացակայության մասին, նախկինում այդ աղմուկի մեծ գործոնը, մեծ բանը իրավապաշտպաններին էր, այսօր իրավապաշտպանները կարծեք չեն նկատում տեղի ունեցողը Հայաստանի, ինչու չեն նկատում, բացառապես ուշադրություն է հրավիրում նմանատիպ խնդիրներին Ավետիք Իշխանյանը, մասամբ մի քանի այլ իրավապաշտպաններ, բայց հիմնականում լռություն է, ինչու են լռում։ Դե գիտեք, իրավապաշտպան կոչվածները նրանք աշխատավարձով աշխատող մարդիկ են, հիմա ով որ աշխատավարձ է տալիս, նրա ասածներ, նրա ֆոկուսավորումներ իրենք վերցնում են իրենց վրա, եւ այդ առումով ես կարծում եմ բնական է սա, որ նրանք մեծ աղմուկ չեն բարձրացնում։ Պարոն Ենոքյան, այսօր Նիկոլ Փաշինյանը հայտարարել է պարլամենտում, որ երեք սկզբունքները խաղաղության արդեն համաձայնեցված են եւ կամքի դեպքում հնարավոր է խաղաղության պայմանագրի ստորագրում։ Դուք վերջերս մի առիթով հարցազրույցի ժամանակ նշել եք, որ խաղաղության պայմանագիրը պետք է լինի մեղրի այսպես ասած միջանցքի մասին, Ալիևը փակել է Արցախի հարցը, իսկ Նիկոլը չի էլ փորձում բացել այն, հանով է իրատեսական խաղաղության պայմանագիրը, եւ արդյոք հենց այս հարցադրում է ձեր դիտարկումը, հենց այն լուծումն է, որը տեսնում են Հայաստանի իշխանություններն այսօր։ Ուրեմն այդ խաղաղության պայմանագիրը ամենայն դեպս ինչ որ դրա շուրջ խոսվում է այսօր, հա, սա ես ինչքան հասկանում եմ լինել Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ, հա, ինքնին անհեթեթություն է, որովհետեւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ պատերազմ չի հայտարարվել, որ դրա ավարտի համար ուրեմն խաղաղության պայմանագիր կնքվի։ Բայց կա նաեւ երկու կարեւոր հարց, ուրեմն մի կարեւոր հարց է Նիկոլը մի անգամ չէ, բազմից ասել, որ այդ խաղաղության պայմանագրով պետք է ակլավները ուրեմն տրվեն Ադրբեջանին, եթե այդ ակլավները տրվում են Ադրբեջանին, ապա այնտեղ լինելու են ռազմական բանտեղ խաղաբնակություն չի լինելու, լինելու են ռազմական բազաներ, տերորիստների բազաներ, այսինքն սա ինքնին բերելու է մշտանջենական պատերազմի, խաղաղության պայմանագիր ասած, մենք սովոր ենք, որ Նիկոլը ինչ ասում է, պետք է լուրջ ուղի հակառակը հասկանա, այդ խաղաղության պայմանագիրը դառնալու է հակամ պատերազմի բուն, եւ նույնը ուրեմն այդ մեղրի միջանցքի հետ կապված չէ, այսօր ինչ որ այսօր է երևում, այդ միջանցքը չի լինելու Հայաստանի վերահսկողության տակ, ինչքան էլ ինքը ասի սուվերենություն, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, միջանցք կներ այնտեղ, որտեղ այսօր կանգնացան ռուս սահմանապահները, եւ ուրեմն լինելու է իրենց վերահսկողության տակ, այսինքն մենք տեսնելու ենք, որ թե ինչպես է այդ միջանցքով ենթադրենք տանկեր ու հրթիռներ անցնում Թուրքիայից Ադրբեջան, ինչը եւ ոչինչ չեն կարողանալ անել դրա համար, հա, ինչը ամենևին չի նպաստելու խաղաղությանը։ Այսինքն խաղաղության այսպես կոչված խաչմերուկը, որը վերաձևակերպել է Նիկոլ Փաշինյանը հայկական խաչմերուկից, անիրատեսական է, ուտոպիստական է, կամ գուցե եւ միտումնավոր է ասում։ Ես ավելին ասեմ, դա պարզապես հիմարություն է։
նման բան չկարող լինել այսօր այսօրվա աշխարհակաղակական իրավիճակում խաղաղություն այստեղ հաստատել անհնար է եղած գործիքներով